քվեարկության օրը տրամադրվել են շուրջ 130 տեղեկանքներ լրացուցիչ ցուցական կերպելու վերաբերյալ եւ թիվ 9 ձեւի տեղեկանք դանդ հաստատող հաստատացին է փոխարինում շուրջ 1400։ Օսիկյանը պնդում է, որ ոստիկանության անձնագրային վարչությունը խորհրդարանական այս ընտրություններին շատ ավելի լավ էր նախապատրաստվել։ Համապետական նախորդ քվեարկություններից անհամեմատ քիչ են եղել ընտրական իրավունքի վերականգնման հետ կապված բոլոր դեպքերը, սկսած դատարան դիմաց քաղաքացիներից վերջացած հաշվառում չունեցող, բայց գրանցված անձինք։ Ընտրացուցակների ճշգրտման ամբողջ փուլում կառույցը մշակել է 6549 տեղեկություն, որոնց գրեթե 99%-ը մահացածներին է վերաբերել։ Ոստիկանությունում ամփոփել են նաև ազգային ժողովի բուն ընտրությունների օրն իրենց կատարած աշխատանքը։ Օպերատիվ շտաբը քննարկման է վերցրել մայիսի 6-ին եւ հաջորդ օրերին ստացված 174 տեղեկություն։ Քրեական գործի հարուցումը 34-նիթով մերժվել է։ Հարուցվել են հիմնականում ընտրակաշարքին, այլանձի փոխարեն քվեարկելու, լրագրողի աշխատանքին խոչընդոտելու վերաբերող գործեր։ Երկու դեպքերով նախապատրաստված նյութերը ուղարկվել են Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայություն, որտեղ ընդունվել է վարույթ եւ հարուցվել է քրեական գործեր։ Հանրաշահը որոշեց մուլտիմեդիա կենտրոն թիվի փակ բաժնետրական ընկերությանը տուգանել 1 միլիոն դրամ գումարի չափով։ 1 միլիոն դրամ տուգանք կենտրոն հեռուստաընկերությունը ստիպված կլինի վճարել ընտրականորեն գրքով սահմանված նախընտրական լրությունը խախտելու համար։ Մինչ զանգվածային բոլոր դրատվամիջոցները նախորդ շաբաթ եւ կիրակի օրերին դադարեցրել էին քաղաքական թեմաներով ասուլիսների լուսաբանումը։ Արգելված էր նաեւ падգամավորության տեխնատուներին եթեր տալը։ Կենտրոնը կիրակի մայիսի 6-ի երեկոյան հեռարձակել է հակ համակարգող Լևոն Զուրաբյանի խոսքը, որտեղ նա քաղաքացիներին կոչ արել մասնակցել ընտրությանը եւ որևէ դեպքում ձայն չտալ Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Բացի այն, որ դրատվամիջոցը խախտել է լրության պահանջը, եթեր է տվել ակնհայտ հակակարողջություն այն պահին, երբ ընտրական տեղամասերում քվեարկությունը դեռ շարունակվում էր։ Ֆինանսական պատժի մասին հեռուստարադիո հանձնաժողովի որոշումը մուլտիմեդիա կենտրոն TV-ին կարող է դատարանում բողոքարկել 15 օրվա ընթացքում։ Պայքարի արդյունքում մեզ հաջողվեց հասնել նրան, որ կրպակները ապրոմոնտաժվեցին եւ Մաշտոցի պուրակը որպես հանրային տարածք վերանվաճվեց եւ հանձնվեց հանրությանը։ Մայրաքաղաքի Մաշտոց պուրակը խանութ կրպակներից ազատած բնապահպանները որոշել են պայքարը կիսատ չթողնել, հայտարարում են, ստիպելու են իրենց էլ ներգրավել զբոսայգու բարեկարգման գործում, որ տարածքը կանաչապատելու վերաբերյալ քաղաքապետարանի հնչեցրած խոստումը անկատար չմնա։ Այն, որ կարողացել են քաղաքացիական բողոքին նոր մշակույթ կուլտուրա բերել Հայաստան, երիտասարդներին ոգևորել է, թևաթափի արել ոստիկանության նախորեի հաղորդագրությունը։ Տեքստում նշվում է, քրեական գործ է հարուցվում բնապահպանական ցույցերի ժամանակ ձերբակալված, ապա ազատ արձակված ակտիվիստների նկատմամբ։ Բնապահպաններն այսօր պահանջել են, որ գործը քննի ոչ թե ոստիկանությունն, այլ հատուկ քննչական ծառայությունը։ Միաժամանակ հայտարել են, օրենքին իրենք էլ դիմելու են կրպակների տեղադրման ապօրինի որոշում կայացրած քաղաքապետարանին եւ խաղաղ միտինգավորների նկատմամբ ուշգիր առած ոստիկաններին պատժելու համար։ Կարևոր է մեզ համար ոչ միայն այդ ուրակի ապամոնտաժում, բուտիկների ապամոնտաժումը, այլև օրինականության վերականգնման հարցը, որովհետեւ ի վերջո պետքա դա դառնա նախադեպ։ Հակառակ դեպքում մենք ստիպված ենք լինելու անթադ ուրակից ուրակ վազել։ Եթե մեծ ռեմոնտա, տեղ դվաներ ենք ասում, տեղտրի, գալիս աստեղ ենք անում, իսկ եթե հնարավոր է որ տեղում արվի, մեքենայով բրիգադ ենք ուղարկում։ Գնացքների նորոգումը երկաթուղու սանահին կայարանում այս փուլում մի քիչ դժվար են կազմակերպում, քանի որ հիմա վերակառուցման աշխատանքներ են հենց շարժակազմերի տեխնիկական սպասարկման արտադրամասում։ 300 միլիոն դրամ ներդրումով ընկերությունը սկսել է հիմնական շենքի ամրացման աշխատանքները, որոշվել է դեպոյի 116 տարեկան շինության արտաքին տեսքը պահպանել, կառույցը ներսից է բետոնե պատերով լրացվում։ Գործի ավարտին շինարարները երկաթուղային տեղամասը կհանձնեն հատուկ մեքենաների նորոգման մասնագետ վարպետներին, որ գնացքների վերանորոգման նոր սարքավորումները մոնտաժեն։ Ուղեմասի նորոգումով սանահինում գործը կավարտվի։ Երկաթգիծն այս հատվածում արդեն թարմացվել է, թույլ տալով բարձրացնել շարժակազմերի արագությունը։ Եթե պետք է 40 կիլոմետր ժամում այդ բերը փոխադրվեր մի կետից մի կետ, այսօր փոխադրվում է 70 կիլոմետր ժամ։ Հեռախոս համարը 80-90-ն է կարճ համար, որի վրա կարող են մեր հաճախորդները զանգել կամ հայտարարել իրենց հետաքրքրող հարցերով, և պրոֆեսիոնալ
արձագանք։ Կարճ համարը Սթար սուպերմարկետների ցանցի տեղեկատուն է, զանգը միայն ֆիքսված հեռախոսից է անվճար լինելու բջջայինից գումար կգանձվի, սակայն call center-ում խոստանում են պատասխան տալ սպառողի բոլոր հարցերին կապված մթերքի գնի սեղչերի, տարբեր ակցիաների, տարադրամի փոխարժեքի և անգամ կուտակային քարտի մնացորդի մասին։ Հեռախոսային նախաձեռնությունը Սթար Divide-ի հետ Armentel-ի համագործակցության առաջին քայլերից է։ Ընկերությունները համաշխարհային պրակտիկայում հայտնի սիներգիայի գործարք են հաստատել։ Հանրապետության տարածքում 30 սուպերմարկետ շահագործող և շաբաթն ավելի քան 275,000 գնորդից բազարկող խանութների ցանցը Beeline-ին առաջարկում է իր տարածքում բրենդային գրասենյակներ բացել։ Հաց ու թարմ կաթ ձեռք բերելու եկած մարդուն միանգամից ներկայացնել նաև բջջային հեռախոս, համակարգիչ և ինտերնետային փաթեթ։ Armentel Star զույգն առաջիկայում հանդես կգա նաև գովազդային համատեղ առաջարկներով։ Armenian Beeline-ի ամբողջ շուկայում, ԱՊՀ-ում եւ նրա սահմաններից դուրս Հայաստանը միակ երկիրն է, որտեղ սուպերմարկետների ցանցի հետ սիներգիայի նման ծրագիր է իրականացվում։ Վստահ եմ, համաշխարհային այս տենդենսը շահավետ կլինի կողմերիս համար։ Ցերեկը տոտ փոփոխական արև անպամածությունով գիշերն անցրև։ Եղանակային այս ռեժիմը Հայաստանից հեռանալ կարծես չի շտապում։ Օթերևութաբանները չեն նշում, թե հատկապես ինչ ցիկլոն են հյուրընկալում, բայց որ վերջին օրերի կլիման երկրի ամբողջ տարածքում առաջիկայում էլ չի փոխվի, հաստատ է։ Հայպետ հիդրոմետի միջև մայիսի 15-ի կանխատեսման համաձայն Հանրապետության հյուսիսից հարավ օրվա երկրորդ կեսին կամ գիշերային ժամերին սպասվում են տեղումներ։ Անձրևները կուղեկցվեն ամպրոպով, առանձին շրջաններում կարկուտ կգա։ Օդի ջերմաստիճանը ցերեկը Արարատյան դաշտում և հովտային շրջաններում ընդհուպ մոտենալու է 30-ին, կլինի 28-29 աստիճանի սահմաններում։ Շոգը կգոլորշացնի գիշերվա անձրևները, ցերեկվա օդը դարձնելով գերխոնավ և հեղձուցիչ։ Գլուխովելու բաշար չկա, բայց շատ ներքին ուրախություն կա, մեծ ուրախություն կա, որ Հայաստանը, հայոց աշխարհը, հայկական կինոն, հայկական արվեստը, հայ իրականությունը ճանաչվում է աշխարհ կողմից։ Գլուխ գովել է թե ոչ, բայց Հայաստանն այս ամառ անցկացնելու է թվով արդեն 9-րդ ոսկե ծիրանը։ 2004 թվականին, երբ կինոփառատոնը մեկնարկում էր, շատերն էին քննադատում, հայկական ինչ ֆիլմերով ենք միջազգային մրցանակաբաշխություն սկսում։ Այժմ հայտարարվում է, ծիրանի հասնելուն պես հուլիսի 8-ից 15-ը Երևանը կվերածվի հայկական Կաննի։ Կինոփառատոնի ժյուրին այս տարի նախագահելու է իսպանացի հայտնի ռեժիսոր Վիկտոր Էրիսեն։ Աշխարհի 80 երկրից ոսկե ծիրանը ստացել է 1120 մասնակցության հայտ։ Միջազգային խաղարկային և վավերագրական, նաև հայկական համայնապատկեր և հատուկ երիտասարդ ռեժիսորների համար կազմակերպվող կորիզ 4 մրցույթների շարքին այս անգամ կավելանան նորը՝ գիրք և կինո խորագրով։ Ինչ ֆիլմեր կցուցադրվեն և որ կինոթատրոններում, ավելի ուշ կհայտարվի։ Կինոփառատոնի հովանավորն, ինչպես միշտ, Վիվասել MTS-ն է։ Վիվասել MTS-ը շատ ուրախ է և շատ հպարտ է, որ ինքը ինչքան հնարավորություն ունի, ներդրում է, որ մեր մշակույթը ավելի ու ավելի զարգանա։ Մայիս 9-ին տոնական տրամադրությունները շարունակվում են։ Հայրենական մեծ պատերազմի վետերանների և Շուշիի ազատագրմանը մասնակցած հայորդիների պատվին կազմակերպված պաշտոնական և ընտանեկան միջոցառումներից հետո մայիսյան հերատոնի հերոսների համար շնորհավորական հանդես է կազմակերպել նաև Կոնվերս բանկը։ Օրվա ակցիան ֆինանսիստները վերնագրել են հաղթական երկխոսություն և հայ-ռուսական սլավոնական համալսարանի հետ համերգի հրավիրել վետերանների միությանը։ Հնչել են և սովետական հաղթանակի 5 երգերը և նոր կատարումներ։ Կոնվերսում ասում են, տոնի առիթով հոբելյարների համար պատրաստած նվերն անգամ ուշադրության շատ փոքրիկ դրսևորում է մեր մեծ հաղթանակները նվաճած մարդկանց նկատմամբ։ Նրանց ենք պարտական, որ այսօր երկրում խաղաղ նստած բանկերում ֆինանսական հարցեր են կարգավորում։ Շատ ուշադրության մասին է, որ գիտեք, այսօր մեր վետերանները դրա կարիքը ունեն։ Այդ ուշադրության և նույնիսկ փոքր մեր կողմից մատուցված հուշանվերները և նվերները իրենց համար արդեն իսկ մեծ տեղ կարող են ունենալ իրենց սրտում։ Մայիսի 11-ին Նազդակո MX Armenia-ի հարթակում իրականացված արտարժույթի առավաճարքի ծավալն ու միջին փոխարժեքը, հանգստյան օրերի համար ձևավորված տարադրամի փոխարժեքները։